Բարևձեզ, սիրելի լսողներս, մենք դեսեթ շարունակում ենք քննարկել Բագավադգիտան եւ այս պահին գտնվում ենք Բագավադգիտայի 3-րդ գլխի տիրույթներում, որը կոչվում է կարմա յոգա։ Բագավադգիտան դա արիացիների հոգևոր գիտելիքի փիլիսոփայությունն է, որովհետեւ արիացիների սուրբ գրվածքները իրենք բաժանվում են այդ իմաստով երկու մասի, այսինքն այն սուրբ գրվածքները, որոնք ներկայացնում են փիլիսոփայությունը, եւ այն սուրբ գրվածքները, որոնք ներկայացնում են հոգեբանությունը, նյութական աշխարհի եւ ուրեմն հոգեվոր աշխարհի։ Եվ այս իմաստով, ուրեմն, մենք ձեզ հետ քննարկում ենք Բագավադգիտան, ինչպես ես ամեն անգամ դա ասում եմ եւ կրկնում եմ նորեկների համար, որ մենք ուսումնասիրում ենք Բագավադգիտան ոչ թե այն պատճառով, որ մեզ հետաքրքիր է ուրիշ կրոնը, բոլորովին։ Մեզ հետաքրքիր է այն գիտելիքը, որին տիրապետում էին արիացիները, ինչու համար, որովհետեւ արիացիները կարողանում էին կառուցել երջանիկ հասարակություն։ Եվ դա նշանակում է, որ իրենք կարողանում էին ստանալ այնպիսի մարդիկ, որոնք կարողանում են երջանկացնել եւ իրենք իրենց եւ ուրիշներին։ Սա առեղծվածային արդյունք է նյութական աշխարհի համար, որովհետեւ ըստ արիացիների արդեն 5000 տարի է մոլորակի վրա սկսվել է աստվածամերժության դարաշրջանը, եւ մենք կարող ենք տեսնել, որ այդ ընթացքում ոչ մի քաղաքակրթություն չի կարողացել ստեղծել երջանիկ հասարակություն։ Եվ բոլոր կայսրությունները լի են եղել բռնությամբ եւ սովորական մարդու տառապանքով եւ նսեմացված վիճակով։ Ուստի, ուրեմն, մեզ պետք է որ հետաքրքիր լինի, ես կարծում եմ, որ դա մեզ պետք է հետաքրքիր լինի երկու պատճառով։ Մեկը դա այն է, որ որպես ազգ մենք այս պահին գտնվում ենք ծայրահեղ իրավիճակում, եւ եթե այսինքն ինչ է նշանակում ծայրահեղ իրավիճակ։ Ծայրահեղ իրավիճակ ըստ ինձ նշանակում է, որ այլևս մենք ընդրության գիտենք սխալվելու իրավունք չունենք։ Եվ այդ իմաստով կարծում եմ, որ իհարկե մտավորականները իրենք շատ լարված են, իհարկե դրանք ազգայնականները իրենք ասպես հուշի հուշո փորձ են անում կանգնել ազգային շահերի, ուրեմն, բանը, ազգային շահերը պաշտպանելու գործընթացների գլխին, փորձում են հետևել այդ իրադարձություններին, որպեսզի թույլ չտան ազգային կատաստրոֆա։ Եվ այդ իմաստով կարծում եմ, որ արիացիների փիլիսոփայությունը պետք է որ մեզ համար հետաքրքիր լինի, եւ ես ուրախ կլինեմ, եթե ասենք գտնվեն մարդիկ, որոնք այս գաղափարախոսության մեջ իրենց համար ինչ որ լուծումներ կգտնեն այս ծայրահեղ իրավիճակներում, հա։ Ուրեմն, սիրելիներս, եւ ինչպես մենք տեսանք, փիլիսոփայությունը ինքը առաջ կասեց որոշակի դրույթներ, որի հիմքի վրա, որն է գլխավոր նպատակը, որի հիմքի վրա արիացիները իրենք կարողանում էին կառուցել իրար հետ համագործակցող կենդանեակների հասարակություն։ Եվ սա ահա որ կարևոր կետ է, հա, ահա որ կարևոր կետ է, եւ այդ իմաստով մենք պետք է լրջորեն մտահոգված լինենք նրանով, որ տեսնենք, թե այդ ինչ որոնք էին այդ կետերը, որոնք թույլ էին տալիս, որպեսի մարդիկ, այսինքն գլխավոր գաղափարը կանում է նրանում, որ բոլոր դժբախտությունները մարդկային հասարակության իրենք ծնվում են այն կետից, որ մարդիկ իրար հանդեպ տածում են թշնամանք, կամ այսինքն մարդիկ կամ թշնամություն են անում իրար հետ, կամ ուրեմն մրցակցում են։ Ընդ որում, սա կատարվում է և ազգի մեջ, և ազգերի միջև։ Հա, այսինքն ինչպես
ազգի մեջ մարդիկ իրար ատում են, անհանդուրժող են, մրցակցում են, նախանձում են իրար, մեկը մյուսի լավը չի կարողանում հանդուրժել, չէ, կամ ասենք, դու եւ այլն, եւ այդ բացասական երևույթները, ապա արիացիները իրենք կարողանում էին ստանալ հասարակություն, որտեղ մարդիկ իրենք համագործակցում էին։ Գլխավոր գաղափարը ինքը կանում էր դրանում, որ կարողանում են համագործակցել առաքինի ազդավորությունները։ Առաքինի ազդավորությունները իրենք իրենց մեջ, ու եթե պայմանականորեն կարելի է այսպես ասել, այսպես աշխատացնում են իրենց դրական պոտենցիալ։ Արիացիները սկզբունքորեն, այո, ովքեր են արիացիները, արիացիները դա այն ազդավորություններ են, որոնք իրենք սկզբունքորեն համարում էին, որ ուրեմն բան է, ասեք, իրենք սկզբունքորեն համարում էին, որ մարդը իր պահվածքով կենդանուց պետք է տարբերվի։ Մենք ձեզ հետ քննարկեցինք, որ սա չի նշանակում, որ մարդը ինքը պետք կարող է արհամարել իր մարմնի պահանջները, այսինքն այն, ինչ կոչվում է կենդանական վնասներ։ Արիացիների տեսակետը ինքը հենց դրանով է լավն է, որ հաշվի է առնում բոլորի շահերը, հաշվի է առնում բոլորի, ուրեմն, կարիքները, հա, եւ նյութական մարմնի կարիքները ներառյալ։ Այսինքն արիացիները իրենք երբեք իրենց թույլ չեն տալիս մտածել, որ հոգեվոր ճանապարհին կանգնած ազդավորությունը, հատկապես սկզբնական, ուրեմն, փուլում իրավունք ունի արհամարել իր նյութական մարմինը։ Նյութական մարմնի կարիքների հետ պետք է հաշվի նստել։ Ուղղակի համաձայն հոգևոր զարգացման աստիճանի ազդավորությունը իր նյութական կարիքները, քանի գնում, այդքան ավելի ու ավելի, այդ նյութական կարիքները քանի գնում, այդքան ավելի ու ավելի են սակավանում։ Հիմա մենք տեսանք, որ առաջի քայլը, ուրեմն, մարդը ինքը պետք է ղեկավարի իր զգայարանները, այսինքն առաջի քայլով համագործակցությանը հասնելու համար մարդը ինքը պետք է վերցնի այդ պլատֆորման, որ ղեկավարում է իր զգայարանները։ Զգայարանի ղեկավարումը թույլ է տալիս, որպեսզի ազդավորությունը ինքը կատարի իր պարտականությունները։ Եվ Գերագույն Աստծո ազդավորությունը ինքը քննարկեց, թե ինչպես են իրենց պարտականություններին վերաբերվում կամ ինչպես են այդ պարտականությունները կատարում տարբեր տեսակի, տարբեր մակարդակի մարդիկ։ Գլխավոր գաղափարներից մեկը արիական փիլիսոփայության դա գոյավիճակների տեսությունն է, այսինքն նյութական աշխարհի պատճառահետևանքային կապերը։ Մենք տեսանք, որ այդ պատճառը հետևանքային կապերի մեջ, ուրեմն, Գերագույն Աստծո ազդավորությունը կամ արիացիների փիլիսոփայությունը ինքը մատնանշում է երեք պատճառը հետևանքային կապ, որտեղ մարդիկ իրենք, ուրեմն, բաժանվում են կամ գոյություն ունեն այդ երեք օրինաչափությունները, որոնցից առաջինը հենված է տգիտության վրա, բերում է թշնամանքի, երկրորդը ինքը հենված է կրքերի վրա, բերում է փոփոխական երջանկության եւ հիասթափությունների, եւ երրորդը դա առաքինության գոյավիճակն է, որը սկզբում ենթադրում է ճիքեր եւ համբերություն, իսկ վերջում կենթանիակին բերում է բոլոր տեսակի դրական արդյունքները, եւ կենթանիակը ինքը վայելում է նյութական կամ երջանկությունը, այնքանով, սա շատ կարևոր ճշտում է, այնքանով, ինչքանով որ դա հնարավոր է նյութական աշխարհում։ Սա առաջի արդյունքն է, առաջի գործընթացն է եւ առաջի արդյունքն է, որը կենթանեակը պետք է որ ստանա հոգեոր ճանապարհին։ Երբ որ Գերագույն Աստծո ազդավորությունը ինքը վերջացրեց նկարագիրը, որտեղ գաղափարը կայանում էր նրանում, որ ուրեմն հոգևոր բարձր զարգացում ունեցող կամ բարձր մակարդակ ունեցող, որոնք իրենք արիացիները անվանում էին տրանսենդենտալիստներ, ուրեմն տրանսենդենտալիստները իրենք շատ յուրահատուկ են
կատարում իրենց պարտականությունները, որովհետև իրենք պարտականություն ունեն գերագույն աստու անձնավորության հանդեպ։ Հա, եւ իրենք երբ որ գալիս են նյութական աշխարհ, իրենք վերցնում են իրենց վրա ինչ որ մի օրինակ, այն ինչ որ մի դեր, ինչ որ մի դեր, որը իրենք մեծ հաճույքով կատարում են հոգևոր դաշտում։ Հոգևոր դաշտում կենթանի էակներին օրինակ ծառայելու համար։ Ընդ որում, այդ օրինակները կարող են լինել ինչպես բացասական, այդպես դրական, այսինքն մաքուր նվիրալները կարող են կատարել բացասական դերեր, որտեղ իրանք ցույց են տալիս հոգևոր մարդկանց, թե ինչն է իրենց համար վտանգավոր իրենց հոգևոր կյանքի ընթացքում։ Հա, եւ կարող են ուրեմն ցուցաբերել դրական ուրեմն օրինակներ, որտեղ իրենք ցույց են տալիս, թե օրինակ են ծառայում հոգևոր դաշտի մը գտնվող կենթանեակների համար, թե ինչն է իրենց համար բարենպաստ իրենց հոգևոր աճի մեջ։ Ընդ որում, իհարկե, այն հատկապես այն մաքուր նվիրալները, որոնք իրենք բացական դերեր են կատարում, ուրեմն մենք պետք է կարողանանք ճանաչել իրենց։ Օրինակ, արիացիները իրենք շատ լավ ճանաչում են մաքուր նվիրալներին, ովքեր բացական դերեր են կատարում ընդամենը։ Այսինքն, մենք տեսանք, որ գերագույն աստու աստավորությունը ինքը այդ գաղափարը առաջ քաշեց, որ բարձրագույն պարտականությունը, որը ունի հոգին, դա գերագույն աստու աստավորության կամքը կատարելն է։ Եվ երբ որ կենթանի էակը ինքը կատարելով գերագույն աստու աստավորության կամքը վերցնում է իր վրա բացասական դեր, որպիսի ուսուցանի նյութական աշխարհում ապրող կենթանի էակներին, ապա ուրեմն դա նույն այն նույն նժարի վրա է կանգնած, ինչ որ կանգնած են այն նվիրալները, որոնք իրենք դրական դերեր են կատարում, հա, որտեվ երկուսն են անում են նույն գործը, օգնում են կենթանի էակներին ճիշտ կազմակերպել իրենց հոգևոր կյանքը, ցուցադրելով երկու սկզբունք, ինչն է ոչ բարենպաստ և ինչն է բարենպաստ։ Եվ այս իմաստով գերագույն աստու ազնվորությունը ինքը ասեց, որ այդպիսի նվիրալները իրենք տրանսենդենտալ են, իրենք ընդհանրապես ոչ մի կապվածություններ չունեն, այդ որ ոչ մի կապվածություններ չունեն, իրենք արտահայտում են հենց դրանով, որ իրենց համար միևնույնն է, իրենք դրական դերեր կկատարեն, թե բացական, և իրենց համար միևնույնն է, թե իրենց մասին ինչ կմտածեն նյութական աշխարհում ապրող պայմանավորված կենթանի ակները, այսինքն նյութական աշխարհում բանտարկված կենթանի ակները, որոնց հենց օգնելու համար է, որ այդ նվիրալները իրենք գալիս են եւ տարբեր օրինակներ վերցնելով, ուրեմն օգնում են, որպեսզի հաստատությունները հոգեվոր զարգացում ունենան եւ հետեւաբար կարողանան ազատագրվել նյութական աշխարհի կապանքներից։ Արջունան այստեղ կանգնացրեց գերագույն աստու ազնվորությանը և մի շատ կարևոր հարց բարձրացրեց, եթե հիշում եք, ինքը տվեց այդ հարցը, որը մենք ձեզ հետ քննարկեցինք։ Ընդհանրապես, եթե դուք հիշում եք, ես ամենասկզբում առաջարկել եմ ձեզ, որ ամեն անգամ, երբ որ Արջունան ինքը ինչ-որ մի հարցով կկանգնացնի Տեր Քրիշնային, հետևեք, խնդրում եմ, ինքներդ ձեզ և նկատեք, տեսեք այն հարցը, որը առաջացավ Արջունայի մոտ, ձեր մոտ առաջացել էր, թե ոչ։ Որովհետև եթե այդ հարցը մեր մոտ չի առաջանում, դա նշանակում է, որ մենք ամեն ինչը չի, որ ճիշտ ենք հասկացել։ Արջունան ինքը տալիս է կատարյալ հարցեր։ Եվ եթե մեր մոտ այդ նույն հարցը չի առաջացել, դա նշանակում է, որ մենք ինչ-որ բանը քիչ ենք հասկացել կամ ինչ-որտեղ ուշադիր չենք եղել եւ շատ կարեւոր գաղափարներ ենք բաց թողել, դրա համար էլ մեր մոտ այդ հարցը չի առաջացել։ Եվ այստեղ ուրեմն Արջունան ինքը բարձրացրեց շատ կարեւոր հարց, որտեղ ինքը ասեց. այնպիսի տպավորություն է, որ երբ որ ես նայում եմ պարտականություններ կատարողներին,
Մեկ-մեկ տեսնում եմ, որ նրանք, ովքեր ճիքեր են կործադրում լինել բարոյական, հա, սանձահարել իրենց տրփանքը, հետևել բարոյականության կանոններին, փորձեր են կատարում ոչ մի կենդանայակի տառապանք չպատճառեն, մեկ-մեկ ոչ որ թե ինչ-որ մի ուժ իշխում է ազնվորության վրա եւ այսպես ջրի հոսքի պես, գետի հոսքի պես քշում տանում է ազնվորությանը դեպի արատավոր արարքներ, որտեղ ինքը իրեն բավարարելու համար կարող է շատ կենդանեյակների ցավ պատճառել, կարող է ինչ-որ բաներ ավիրել, հա, եւ ընդհանրապես ոչ մի այդպիսի գործոն չի կտվում, որ ինքը կարողանա ինքը իրեն ղեկավարի կամ կանգնեցնի։ Եվ այդ տպավորությունը այդպիսինն է, որ ինչ-որ մի հատ ուժ ոնց որ արհեստականորեն մարդուն տանի քշի դեպի արատավորության գիրկը։ Եվ մենք տեսնում ենք, որ հայ հենց այդ ուժն է, որ շատ կրոնական շարժումներ իրենք հայտարարում են որպես սատանայի ճիքեր։ Այսինքն, որ սատանան ինքը ճիքեր է գործադրում կենդանիակին գայթակղելու և տանելու արատավորության դաշտ։ Այսինքն, այն ինչ-որ կրոնը սովորաբար կոչվում է մեղք։ Այս հարցին ի պատասխան, որտեղ երբ որ Արջունան հասեց, ինչ որ մի ուժ ոնց որ տանի բերի, չէ՞, եթե դա արտաքին ուժ է, դա արդեն նշանակում է, որ ինքը չասեց ուրիշ կենդանեյակները, ինքը ասեց ոնց որ իրան ներսում, ինչ որ մի հատ ուժ իրան տանի։ Եվ սա նշանակում է, որ այդ հարցը, որ Արջունան հիմա տվեց, չէ՞, ինքը ոնց ասեմ, եթե մենք ուշադիր նայենք, չէ՞, մենք կարող ենք հասկանալ, որ ինքը հիմա հարց է տալի պայմանավորված հոգու տեսանկյունից, որովհետև պայմանավորված հոգին ինքը իր մեջ ինքը գիտի, որ շատ հաճախ լինում է այնպես, որ ինչ որ մի հատ գիրք կամ անղեկավարելի ցանկություն մտնում է իր մեջ, եւ երբ որ այդ ցանկությունը իր մեջ մտավ, ինչքան էլ ինքը ուզում է պայքարի դրա դեմ, որ այդ ցանկությունը չբավարարի, ինքը չի կարողանում եւ գնում է այդ ցանկությունը բավարարելու ճանապարհով, թեկուս եւ գիտակցում է, որ բացարձակ սխալ քայլերը հիմա կատարում աստոն ոչ հաճելի։ Եվ սա բան, այսպես ոչ ուղակի կերպով մեղադրանք էր աստծուն, ուղված աստծուն։ Հա, ինչ իմաստով էր մեղադրանք։ Ինքը մեղադրանք էր այ հենց այդ իմաստով, որ ազնվորությունը ինքը փաստացի հարցնում էր։ Արջունան ինքը փաստացի հարցնում էր. կարող է դա դու ես անում, այսինքն ինչ որ արտաքին գործոն է։ Եվ դա ինքը եթե ասեր ուրիշ կենդանիակներն են այնպես ազդում, չէ՞, կարող է ուրիշ, չէ՞, ինքը ասեց այնպիսի տպավորություն է, որ ինչ որ մի ուժ իրան քշում տանում է։ Հա, իսկ ինչ որ մի ուժ կարող է լինել միայն գերագույն աստծո ազդավորությունը։ Եվ գերագույն աստծո ազդավորությունը ինքը պատասխանեց։ Եվ այդ պատասխանը մենք ձեզ հետ ուսումնասիրել քննարկեցինք անցյալ անգամ։ Ու Արջունա, այդ ուժը օբյեկտները վայելելու ցանկությունն է, գիրքը, որը ծնվում է կրկի գոյավիճակի հետ շփումից, իսկ այնուհետև դեգրադացվում է դեպի զայրույթ։ Գիրքը այս աշխարհում ապրող բոլոր կենդանիակների ամենակուլ մեղսավոր թշնամին է։ Եվ մենք ձեզ հետ անցյալ անգամ քննարկեցինք, որ ուրեմն գիրագույն աստու ազնվորությունը ինքը փաստացի ասեց, որ այդ ուժը, որը քշում տանում է, դա ցանկության ուժն է, որը ձևավորում է կենդանեյակը։ Մենք ձեզ հետ քննարկեցինք, թե ինչպես է կառուցված կենդանեյակի նյութական մարմինը, հատկապես ասենք մարդու մարմինը, որը զարգացած բանականություն ունի, չէ՞։ Եվ մենք քննարկեցինք ձեզ հետ, որ իրականում, երբ որ ազնվորությունը ինքը չի կարողանում չբավարարել որևիցե իրացանկությունը, նա նշանակում է, որ այդ կետում ինքը շատ թույլ աժեկային համակարգ ունի, որովհետև բանականությունը ինքը իր, այսպես, պայմանականորեն ասած, իր պաշտոնով բանականությունը ինքը իզորու է ղեկավարել միտքը, եթե հաստատում արժեկային համակարգ ունի, այսինքն գիտակցված
արժեքային համակարգ, որտեղ ամեն մի արժեքի տակը կա համապատասխան տրամաբանություն և համապատասխան փաստարկներ, այսինքն արգումենտներ, հա, և դրա համար ամեն մի բանի մեջ, ամեն մի համոզմունքի մեջ ազնվորությունը ինքը խիստ համոզված է, այն որ ինքը խիստ համոզված է, որովհետև իրա մեջ բան էլի տրամաբանական փաստարկներ կա, յոգուտ այն գաղափարի, որը ինքը ձևավորել է, այն արժեքային համակարգի, որը ձևավորել է, չէ, այդ ժամանակ իրան շատ դժվար է մտքին հաղթել այդպիսի բանականությանը։ Եվ դա նշանակում է, որ հենց որ միտքը ինքը ինչ-որ մի հատ ղեկավարելի ցանկություն է կանոնում, ձևավորում, չէ, արժեքային համակարգ ունեցող բանականությունը ինքը անմիջապես հերքում է այդ իրավունքը, այդ ցանկությունը կատարելու, և միտքը ինքը միանգամից գնում է ուրիշ ցանկություն ձևավորելու։ Իսկ եթե բանականությունը չի կարողանում մտքին հաղթել, ապա միտքը հաղթում է բանականությանը և սկսում է պլանավորել այդ գիրքը բավարարելու քայլերը։ Եվ ուրեմն հաջորդ տեքստը, որը Տեր Քրիշտան ինքը արտասանեց, հնչում է այսպես. Բագավդ գիտան, 3-րդ գլուխ, 38-րդ տեքստ. Ինչպես որ կրակը ծածկված է ծխով, հայելին փոշով, իսկ սաղմը արգանդով, այդպես էլ բոլոր կենդանի ակտերը տարբեր աստիճանով ծածկված են գրքով։ Ուրեմն, այստեղ մենք հասկանում ենք, որ այն, որ այս երեք օրինակ բերվեց, սա հենց այդ երեք գոյավիճակներն են, հա, բոլորը ցանկացած մարդ, որը ինքը երբևիցե կրակ է վառել, հատկապես եթե խոնավ, ուրեմն, ցախով է, կամ խոնավ փայտերով է կրակ վառել, ապա ինքը շատ լավ գիտի, որ այդ դեպքում կրակը ինքը լինում է շատ կամաց, հա, շատ փոքրիկ, իսկ ծուխը լինում է ինչ-որ աներևակայելի քանակությամբ, հա, և երբ որ այդ ծուխը ինքը բարձրանում է, կրակը այդ ծուխի տակ ինքը երևում է, բայց շատ թույլ, հա, հայլին ինքը կարող է տարիների ընթացքում այն փոշու այնպիսի շերտով փակվել, որ դուք չկարողանաք տեսնեք ձեր արտացոլանքը, այլ տեսնեք միայն այդ կոնտուրը, հա, և ասենք, երբ որ ազդավորությունը ինքը գտնվում է մոր արկանդում, այո, մոր արկանդում, անկախ կենդանի եթե մարդ, հա, ինքը լիարժեք ծածկված է նյութական աշխարհը տեստելուց, ինքը կարողանում է ընկալի, ինքը լսում է մարդիկ ինչ են խոսում կամ զգում է, ասենք, իր մայրը իրան ինչպես է վերաբերվում կամ նյութական աշխարհը, ինքը միշտ զգում է, որ օրինակ եթե ինքը կենդանու էքի արգանդում է, ապա ինքը միշտ զգում է, որ իր մայրը միշտ լարված է, որ իր մայրը միշտ վախերի մեջ է, ինչ համար, որ իրան հանկարծ մեկը չբռնի, որ իրան հանկարծ մեկը չսպանի, մեկը չուտի, մեկը եսի մեջ ճանաչի, և ինքը հլը դեռ չծնված արդեն իրականացնում է, որ նյութական աշխարհը դա բավականին դաժան և վտանգավոր աշխարհ է, հա, և այլն, բայց ինքը չի կարողանում տեսնել այս աշխարհը։ Հիմա ինչ ասեց Տեր Քրիշտան, հա, ինքը ասեց, բոլոր կենդանի էակները տարբեր աստիճանով ծածկված են գրքով։ Տեսեք, մենք, ես շատ եմ խոսում, ընդհանրապես շատ եմ կարևորում այդ հանգամանքը, որպեսի հայերը իրենք ընկալեն արիացիների այդ երեք գոյավիճակների տեսություն։ Ինչու՞, որովհետև արիացիները ասում են, որ նյութական աշխարհը ինքը ունի ընդամենը երեք օրինաչափություն՝ տգիտության, կրքի և գիտելիքի։ Տգիտության գոյավիճակը ինքը բերում է ավիրումների, հա, և տառապանքի։ Հարց եմ տալի, այս պարագայում, այն իրավիճակում, որին մենք հիմա գտնվում ենք, մենք կարող ենք մեզ այդպիսի շռայլություն թույլ տալ, որ ավիրենք, իհարկե ոչ, որտեղ
ամեն ինչ մեր ռեսուրսը ինքը արդեն այնքան սակավաթիվ է, որ եթե մի անգամ էլ ավիրվեց, դա կարող է լինել ամեն ինչի վերջը։ Հասկանում եք, վերջը, որտեվ այնքան ժամանակ, ինչքան ժամանակ, որ մենք կարողացել ենք պահպանել հիշողությունը, որ այս տարածքում ապրել են հայերը, որ իրանք եղել են հզոր, որ իրանք ունեցել են մեծ պետություն եւ այլն եւ այլն, մենք դա կարողացել ենք անենք մենակ մի գործոնի հաշվին, որ անկախ նրանից, թե ում են պատկանել այդ հողերը, իրենք հողերի վրա ապրել են հայերը։ Օրինակ, եթե մենք կարդանք Սովետական Միության ժամանակվա, ուրեմն բաները, ինֆորմացիա, ապա մենք կտեսնենք, որ այնտեղ պարզ ասվում է, որ երբ որ Նախիջևանը հանձնել են ադրբեջանցիներին, այնտեղ 98% ժողովուրդը եղել են հայեր։ Կարող եք ասել այս պահին Նախիջևանում քանի հատ հայ կա։ Եվ ով է ընդհանրապես քննարկում, որ Նախիջևանը ինքը հայերի հողն է եղել։ Ով է քննարկում։ Նախիջևանի հարցը ընդհանրապես փակված է, չէ՞։ Ոչ մեկ չի քննարկում։ Ինչու՞, որտեղ այնտեղ արդեն միլիոնավոր թուրքեր են ապրում։ Եվ ոչ մի հայ։ Եվ իրենք, այո, տրակտորներով էսպես հողին են հավասարացրել եւ հայկական եկեղեցիները եւ հայկական գերեզմանոցները, այսինքն այն բոլոր բան էլի շոշափելի ապացույցները, որ այստեղ երբևիցե ապրել են հայեր։ Մնում էր մի հատ բան այրեին, այդ Եղեռնի մուզեյը ու վերջ։ Ամեն տեսակի տեղեկատվությունը կարելի է ոչնչացնել եւ մի սերունդ հետո ոչ մեկ սկի չի էլ քննարկի այդ հարցը, չէ՞։ Հիմա նույն բանը վերաբերվում է Ղարաբաղին։ Մենք հենց դեռ տակ ենք եւ խոսում ենք Ղարաբաղի մասին, ոնց որ թե դա մերն է, սենը, բայց ինքը արդեն մերը չի եւ մի քանի տարի հետո մենք չենք հասկանում էլի, որ ասենք ցանկացած հող ինքը արյունով է հետ վերցվում։ Իսկ մենք այնքան փոքր քանակություն ենք հիմա այստեղ, որ այդ իրականացնելը պրակտիկորեն անհնար է։ Այսինքն մենք ես հիմա դա եմ քննարկում, որ մենք որպես ազգ, մենք այդպիսի ռեսուրս չունենք, որպիսի մեզ տգիտության գոյավիճակի մեջ պահելու հնարավորություն տանք, շքեղությունը թույլ տանք։ Հասկանում եք, այդպիսի շքեղություն իրենց կարող են թույլ տալ ռուսները, չգիտեմ, բոլոր այն ազգերը, ովքեր անծայրացիր երկիր ունեն։ Հասկանում եք, բայց ոչ մենք։ Եվ որ եւ հողն է սակավաթիվ, եւ ազգաբնակչությունը։ Եվ մենք մեզ չենք կարող թույլ տալ մեր հասարակության մեջ տգիտության գոյավիճակի ազդեցության տակ գերակշռող քանակություն ունենանք, որովհետև իրենք այ ուրտաշնամի պետք չի։ Եթե մենք ներսում ունենք ազնվորություններ, որոնք իրենք հիմնականում գտնվում են տգիտության գոյավիճակի ազդեցության տակ, մենք հենց ներսում ունենք մեզ ոչնչացնող, ուրեմն, բանը, մեխանիզմը։ Հա, հիմա դուք կասեք, բայց իրանք էլ են տգիտության մեջ։ Ես էլ կասեմ, այո, իհարկե։ Մենք էլ եղել է ժամանակ, երբ որ նույն քաղաքով տգիտության մեջ ազնվորություններ ենք ունեցել, բայց, չգիտեմ, ծայրից ծայր երկիր ենք ունեցել։ Հա, եւ ամեն ինչ այդպես է, որ մի պահ կա ռեսուրս, ինչ որ մեկեր ճիկեր են գործադրում, ձեռք են բերում ռեսուրսը, հետո տգիտության մեջ ազնվորություններ իրենք կամաց-կամաց սկսում են ավիրել եւ գալիս է մի օր, երբ որ հասունանում են ռեակցիաները եւ սկսում են ավիրման process-ները։ Մերը արդեն սկսել է, ուրիշներ առավելությունը ընդամենը դա է, որ մերը արդեն սկսել է, իրացը դեռ ոչ։ Այդ դեռը այստեղ ամենակարևոր խոսքն է։ Բայց դրանից մերը բան չի լինում, էլի, չի, մեր խնդիրները չեն վերանում։ Հասկանում եք, հիմա կրկի գոյավիճակի ազդեցության տակ, չէ՞։ Կրկի գոյավիճակի ազդեցության տակ ես դա հազար անգամ քննարկել եմ։ Ազնվորություններ իրենք մսխող են։
Այ հիմա ոնց որ ասենք Ռուսաստանը ինքը ունի գազի եւ նավթի պաշար։ Հա, եւ ինքը ուրիշ ոչ մի բան չի զարգացնում։ Բան, բան, զինամթերքի բանը, արտադրանքը, հա, եւ գազ եւ ասկա բնական բաները վաճառելը։ Այսինքն իրենք մսխում են իրանց ունեցածը։ Անտար, գազ, նավթ։ Ամեն ինչը վաճառել։ Հա, եւ շուտով նյութական աշխարհում ոչ մի բան հավերժ չի։ Այդ աշխարհը ինչ որ մի պահի վերջանալու է։ Հետո այդտեղ անցնելու է տգիտության գոյավիճակի մեջ։ Եվ որ ամեն ինչը սկսվելու է ավիրվել։ Հասկանում եք, հիմա մենք որպես ազգ, մենք ըստ արիացիների փիլիսոփայության, մենք այդ երկու բանը արդեն անցել ենք։ Մենք մեր երկիրը ավիրել ենք։ Արդեն կապ չունի մեր ձեռքերով, թե ուրիշներին ենք թույլ տվել դա արել, դա անել։ Բոլոր դեպքերում մենք ենք ավիրել, որտեվ չեք կարողացել դիմակայել։ Ինչու չեք կարողացել դիմակայել, որտեվ երբեք միասնություն չենք ունեցել։ Այսինքն ամեն ինչը կես ավիրված է, մնացածը մսխված է, հատկապես այս վերջի 30 տարիների ընթացքում։ Այսինքն մենք 70 տարի ինչ որ միած շունչ ենք քաշել, մի քիչ ռեսուրս ենք հավաքել, եւ երբ որ մենք դուրս ենք անցնում սովետական միության բանից, սաստավ։ Ну սովետական միությունից դուրս եկանք, չէ՞։ Առաջի բանը, որ մեր հետ արվեց, շատ արագ, շատ արագ։ Հա՞։ Դա, այսինքն, այն ամեն ինչ, ինչ որ մենք կուտակել էինք, հիմա այսպես նյութականից սկսած ազգաբնակչությունով դուրս եկած բերվեց են քանակությանը եւ այն վիճակին, որը այն միջև վաններ։ Միջև ռևոլյուցիաներ։ Այսինքն այն ամեն ինչ, ինչ որ կուտակել էինք, նորից հավասարվեց 0-ի։ Փաստացի էլ են ամենակարևոր բաները։ Չէ՞։ Թե չէ։ Իհարկե։ Չէ, եւ մենք հիմա մենք Հայաստանում ոչ մի ռեսուրսի չենք տիրապետում։ Եթե նույնիսկ երկրում ինչ որ ռեսուրս կա, այդ ռեսուրսը օտար ազգի ձեռքին է։ Գնված է։ Հա՞։ Հասկանում եք։ Ուրեմն մենք կրկի գոյավիճակի արդյունքներ ենք արդեն ստացել։ Հա, ու տակը ոչ մի բան չմնաց։ Հիմա ինչը կարող է այ ըստ արիացիների, ինչը կարող է մեզ փրկել։ Արիացիներն ասում են՝ միայն առաքելությունը, այսինքն միայն մաքրությունը, ինչքան շատանան մեր ազգի մեջ մաքրության սկզբունքներին հետևող մարդիկ, հա, այդքան շանսը, որ այս նեղ վիճակից մենք կարողանանք դուրս գալ ըստ արիացիների, ավելանում է։ Որովհետև այսպես է, եթե կա Գերագույն Աստծո անձնավորությունը, ապա Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը օժանդակում է միայն առաքինիների։ Ինչ ուզում եք ինձ հետ արեք, ես միևնույնն է դա ասելու եմ։ Ձևական կրոնականությամբ հնարավոր չի ստանալ Աստծո հովանավորությունը, եւ մեր ամբողջ պատմությունը ինքը ահենց դրա մասին է, որ ոչ հեթանոս աստվածները, այստեղ արդեն կներեք, հա, ոչ քրիստոնեությունը վերջնականում, այսինքն ոչ աստված ինքը մեզ չի հովանավորել։ Այդ որ մենք տեսնում ենք, թե մենք ինչ արդյունքներ ունենք, հա, ինքը չի հովանավորել։ Եթե դուք սա համարում եք արդյունք, որը կարող էր աստված տալ, դիզալու է, էլի, որտեղ աստո արդյունքները իրանք լինում են շատ ուրիշ, շատ ուրիշ, կան այն, ինչ որ մենք այսօր ունենք։ Հասկանում եք, եւ տեսեք, ասենք, հիմա այստեղ Տեր Քրիստոսն ինքը ինչ ասեց։ Ինքը ասեց՝ «Կենթանի էակի թշնամին իրա չղեկավարվող կրքերն են»։ Հասկանում եք, այ եթե մենք նայենք, չէ՞, ասենք, մեր ազգաբնակչությանը,
80%-ը, ես էլ շատ մեղմ տոկոս եմ ասում, էլի շատ ավելի մեծ թիվ կասեի, ուղղակի որ կներանան ինձանից բոլորը։ Չէ, բայց մեծ ամասնությունը, հա, իրանք գտնվում են այդ ազդեցության տակ, որտեղ ամեն մեկին իր ձևով, հա, իր կրքերը, անղեկավարելի կրքերը, այսինքն անղեկավարելի կապվածությունները եւ ատելությունները տանում քշում են, այսպես էլի, ուրիշ բառ չեմ գտնում, հիմա կներեք դա ասեմ, անկապ, ուրեմն քայլերի, որտեղ մենք եւ ինքներս մեզ ենք վնասում եւ վնասում ենք մեր ազգի ներկայացուցիչներին։ Ինչու՞, որտեղ առաքինություն չկա, հասկանում եք։ Ընդհանրապես առաքինությունը առաջի հերթին պետք է վերցնեն բարձր դիրք ունեցողները, որովհետև հասարակությունը կառուցում են բարձր դիրք ունեցողները։ Եթե բարձր դիրք ունեցողները իրենք արատավոր բնություն են ունենում, ինչքան ուզում է ժողովուրդը ինքը առաքինի լինի, այո, ճիշտ է, կա այդ միակ գործոնը կա, որ անկախ այն դիրքից, թե իրանք ինչ դիրք են զբաղեցնում, եթե կենդանիակները իրանք մաքրության ճանապարհով են գնում, Գերագույն Աստուածնավորությունը սկսում է աջակցել։ Ես այս բոլոր խոսակցությունները վարում եմ այս նպատակով, որպեսզի մենք քննարկենք, թե ինչ գիտեին արիացիները, որովհետև իրանք անձեռնամխելի կայսրություն են ունեցել։ Հասկանում եք, եւ իրենց արիական քաղաքակրթությունը, արիական կայսրությունը պաշտպանող զինվորները իրանց 90%-ը ունեցել են մի պիտակավորում, անհաղթելի, եւ իրենք փաստացի եղել են անհաղթելի, եւ դրա համար է, որ ոչ մեկ չի կարողացել արիական քաղաքակրթությանը վնասել։ Հասկանում եք, այ հենց որ արիական քաղաքակրթության մեջ ինչ որ ինքը հենց ներսում ինչ որ մի բանը տատանվել է, միայն այդ ժամանակ է, որ կայսրությունը դարձել է խոցանելի։ Մենք այդ թեմաները բագավատամով կքննարկենք, հասկանում եք սերիներս, չէ՞։ Հիմա տեսեք, ուրեմն, եւ հիմա Գերագույն Աստուածնավորությունը ինքը այդ ինչ է ասում, ինքը ասում է, կենդանիակը ինքը հոգի է, ինքը դա ամենասկզբում ասեց, չէ՞։ Երկրորդ գլխում ինքը Արջունայի հետ դա քննարկեց, որ իրականում կենդանիակը ինքը հոգի է, այսինքն ինքը նյութական աշխարհի հետ ոչ մի կապ չունի, այս նյութական աշխարհում ինքը հայտնվել է ինչ խնդիրների պատճառով, բայց ինքը նյութ չի, կենդանի էակը ինքը նյութական չի, ինքը հոգևոր է, ինքը հոգի է, ինքը հավերժ է, ունի հավերժ մարմին, հա։ Եվ այդ բաները մենք ես այդ երկրորդ գլխում քննարկեցինք, չէ՞, հոգու բոլոր տվյալները, թե ինչպիսին են արիացիները իրենք նկարագրում հոգուն, եւ իրենք այսպես էլի հանգիստ նկարագրում են հոգուն, որպեսզի մենք կարողանանք հասկանալ ընդհանրապես վերջը վերջով ինչ է նշանակում բաբշե մենք հոգի ենք բարակապակցությունը, հասկանում եք։ Եվ տեսեք, ասենք հիմա ինքը ինչ է ասում, ինքը ասեց կենդանիակը ինքը հոգի է, եւ հենց որ այդ գաղափարը հնչում է ամեն այ հատկապես աստվածամերժության դարաշրջանում ծնվող կենդանիակների մոտ, անմիջապես առաջանում է այդ հարցը. Եթե ես հոգի եմ, ես ինչու՞ դա չեմ գիտակցում։ Այն որնակ ես որ մարմին եմ, ես դա գիտակցում եմ։ Ու ինձ ոչ մեկ չի կարող ապացուցի, որ ես փիղ եմ, որտեղ ես տեսնում եմ, որ ես մարդ եմ եւ կին եմ։ Չէ՞։ Այ եթե ես հոգի եմ, ինչու՞ չեմ գիտակցում։ Այս տեքստում հնչեց պատասխան։ Ուրեմն Գերագույն Աստուածնավորությունը Արջունան հարց տվեց, ասես դա ո՞ր ուժն է, որ կենդանիակին տանում է դեպի արատավոր գործողություններ։ Իսկ արատավոր են համարվում այն գործողությունները, որոնք իրանց մեջ պարոնակում են սեփական անձին կամ ուրիշ կենդանիակին տառապանք պատճառելու միտում։
Հա, օրինակ ասենք, ինչ է նշանակում բարակապակցությունը։ Երբ որ ես, օրինակ, Աստված ոչանի, հա, սիրահարվեցի ինչ որ մի հատ ամուսնացած տղամարդու վրա, օրինակ, կասած կարոտ պահի։ Հա? Եվ վերջում, երբ որ ինձ ինչ որ մեկը փորձի կանգնացնի, ամոթանք տա ինձ, որ չես ամաչում, ախր այդ մարդը ինքը ամուսնացած է, կին ունի, երեխա ունի, այս ունի, այն ունի, հա? Բա ինչպես կարելի է, չգիտեմ, ես եմ, այն։ Ու ես ասեմ, չէ, ինձ համար ամենակարևորը դա նա է, որ ինքը իմը լինի։ Ինչ ուզում է, դրանից հետո թող լինի։ Շատ եք, չէ, այդպիսի խոսքեր լսել։ Հիմա տեսեք, այն որ ազնվորությունը ինքը այդպես է ասում, ինչ է անում։ Ինքը ինչ է անում։ Ինքը այդ պահին անում է գործողություններ, որոնց հետևանքով առաջինը ինքն է տարապելու։ Որտեղ որ ինքը մահացավ, հələ չենք խոսում նրա մասին, որ կենթանի, արդեն կենթանի ժամանակ ինքը կարող է ռեակցիա ստանալ, բայց դա արդեն կարևոր չի, այս կյանքում կստանա, չի ստանա, դա կարևոր չի, որտեվ հաջորդ կյանքում ինքը երբ որ մահացավ, իրան այդ մեղքի պատճառով առաջի հերթին տանելու են դժոխք, հետո նոր այնտեղից, հիմա թե ինքը դուրս կգա, թե որտեղ կծնվի, կենթանական աշխարհում, թե բուսական, հազարավոր միլիոնավոր կյանքեր էվոլյուցիա կապրի այդ աշխարհներում, հետո նորից կծնվի մարդ, որ կարողանա շարունակի ինչ որ մի ճանապարհ, հասկանում եք, եթե ոչ մեկ, բայց ինքը ինչ արեց, ինքը իրան վնասեց, դեկուզ այդ պահին թվում էր, որ վաո, ես իմիջ լուրջ գործի վրա է, իրազ գարանները բավարարելու հնարավորությանը հասար։ Այս է, հասկանում եք, որ կենթանիակը ինքը կարող է ինքը իրան տարապանք պատճառի, եւ կարող է տարապանք պատճառի ուրիշ կենթանիակների, չէ՞։ Հիմա երբույն ասում ազնվորությունը, երբ որ Արջունան այդ հարցը տվեց, ինքը ասեց, պատճառը միայն տրփանքն է։ Այսինքն, երբ որ դու անպատասխանատու ես վարվում նրա հետ, թե ինչի հետ ես կոնտակտի մեջ մտնում, հասկանում եք, թե ինչի հետ ես ընդհանրապես կոնտակտի մեջ մտնում, ում ես թույլ տալի քեզ, հիշում եք, երկրորդ գլխի տեքստերը, երբ որ Տեսի Քրիշտան ինքը բացատրեց անկման պրոցեսը, մենք դա անցյալ անգամ էլ քննարկեցինք, չէ՞, որ ինքը ինչ ասեց, ինքը ասեց, մտահայելով զգայական վայելքի օբյեկտները, սաձերծա է, հա, այսինքն երբ դու պրոստը նայում ես այդ օբյեկտերին, այդ դու քո զգայարաններին թույլ ես տալի, որպեսզի իրանք շփվեն այնպիսի օբյեկտների հետ, որոնց հետ դու իրականում իրավունք չունես շփվելու, որովհետև եթե շփվեցիր, եթե այդտեղ ինչ-որ մի հատ ցանկություն ձևավորեցիր, հա, դա ինքնստիքյան նշանակում է, որ դու առաջի հերթին քեզ ես տարապանք պատճառելու, հետո ուրիշին, չէ, բայց մենք տեսնում ենք, որ երբ որ այդ ցանկությունը ինքը մտնում է կենթանիակի մեջ, նո, մենք կարող ենք ասել այսպես, երբ որ արդեն ցանկությունը ձևավորվեց, սովորաբար ցանկությունը հաղթում է, եւ Արջունան հենց դրա մասին էր հարցում, չէ, հիմա Երագույն աստվածնավորությունը ինքը ասեց, այդ այդ անպատասխանատու պահվածքն է, որի հետևանքով քո մոտ ձևավորվում է կիրքը, այսինքն անհակ, այ անհակ ցանկությունը այդ օբյեկտը վայելելու։ Եվ այ եթե դա տեղի ունեցավ, դու քեզ չես կարող հայկավարել այդ անհակ ցանկությունը, որը հնարավոր չի ղեկավարել, դու ինքդ ես ձևավորում անպատասխանատու օբյեկտների հետ կոնտակտի մեջ մտնելու շնորհիվ։ Հա՞։ Եվ այ դա էր գաղափարը, որ երբ որ դու դա արդեն արեցիր, դու չես կարող կանգնել։ Դա այն թշնամին է, որ այսպես վիրուսի նման, եթե մտավ կոմպյուտերի մեջ, ամեն ինչը քայքայելու է, չէ՞, այսինքն այդ անհակ ցանկությունը, եթե դու ձևավորեցիր, որ այ ուզում եմ եւ վերջ, ինչի եւ վերջ, որտեղ համապատասխան արժեքային համակարգ չունեմ, այ այն ինչ որ ունեմ, այս պահին արդեն կներեք դիկոպիտ ասեմ, թքած ունեմ այդ արժեքային համակարգի վրա, մենակ թե իմ ցանկությունը կատարվի, հ
այդ գիտակույտ աստու ազնվորությունը ասեց, այդ դա քո թշնամին է։ Հիմա, բայց, գիրքը, անղեկավարելի գիրքն է քո ամենամեծ թշնամին, որի պատճառով դու կարող ես տարապացնել քեզ և ուրիշ կենդանի էակներին։ Հիմա այսօրվա տեքստը ինքը ինչի մասին է։ Այն որ երեք օրինակ է բերվում, դա անմիջապես նշանակում է, որ Գերագույն Աստծո ազնվորությունը խոսում է երեք գոյավիճակների մասին։ Հիմա, ինչ ասեց ինքը, չէ, ինքը ասեց, որ կենդանի էակը ինքը տարբեր աստիճանով ծածկված է կրքով, այսինքն տգիտության մեջ։ Ինքը այդ գիրքերով այնպես է ծածկված, որ ընդհանրապես չի գիտակցում իր հոգևոր բնությունը, եսիմինչը, այդպիսի բաներ ընդհանրապես չկա։ Այսինքն ազնվորությունը ինքը հենված է միայն կենդանական վնասներով։ Եվ դժվարին ինքը համեմատություն բերեց, ասեց այդպիսի կենդանիակը, չէ, ինքը ծածկված է տրպանքով, որ ասում են գիրքն է տրպանքն է, հա, ինքը այնպես, այ ինքը ծածկված է տրպանքով, այնպես, որ ընդհանրապես չի ընկալում իր հոգևոր բնությունը, իսկ դա տգիտության գոյավիճակ։ Եվ որ ինքը այդ օրինակը բերեց, որ ոնց որ արքանդի մեջ ծածկված է, ոնց որ կենդանիակը արքանդով ծածկված է, չէ, տեսեք, ոչ մեկ չի կարող տեսնել այ աչկերով, ոչ մեկ, գործիքով կարող է, ոչ մեկ չի կարող տեսնել, չէ, այն կենդանիակին, որը գտնվում է փորի մեջ, արքանդում, հա, բայց առատեսները կարող են, ու վերջ։ Հասկանում եք, այ դա իմաստը Շի Քրիշտան ասում, հա, որ երբ որ կենդանիակի, որ տգիտությունն է գործում, ոչ մեկ հոգուն չի տեսնում։ Ինչպես չի տեսնում երեխային մոր արքանդի մեջ։ Այսպես ռոդիբի ներողություն, ասենք, քանի գնում փորը մեծանում է, բայց թե որ այդտեղ ինչ կա բաբշե, ոչ մեկ չի տեսնում։ Եվ այն նույն ձևի, որ տգիտությունն է ազդում կենդանիակի վրա, կրքերը իմինը տգիտության աստիճանի են, էլի, ազդում կենդանիակի վրա, այսինքն ինքը միայն ատելության և կրքերի հիմքի վրա է գործում, հա, մենք հասկանում ենք, որ ինքը ընդհանրապես չի կարողանում ընկալի ոչ իրա հոգի լինելը, ոչ էլ դիմացինի։ Հիմա, ասեց, կամ կրքերով կենդանիակը ինքը ծածկված է, ինչպես հայլին փոշի։ Տեսեք, այս օրինակը, երբ որ մենք խոսում ենք հայլու մասին, չէ, ես չգիտեմ, եթե դուք երբևիցե, ասենք, եղել եք սեփական տներում, հա, այսպես էլի հին բաներում, այդ իրանց այդ սարայներում, չէ, որտեղ ասենք հին կավույկ կա, չգիտեմ ինչ կա, այդ հին գարդիրոբ, չգիտեմ, էլ հայերեն ոնց է, այ հետ հին գարդիրոբները կան մեծ հայլիներով, չէ, որոնք ասենք մի 20 տարի ընդհանրապես այդ հայլում ոչ մեկ չի կպել, հա, ապա դուք անպայման տեսել եք այդպիսի հայլիներ, որոնց վրա փոշին ինքը այնքան շատ է, որ անձնավորությունը ինքը չի կարողանում այդ փոշու մեջ, փոշու վրայի շերտով դու ներս այդ հայլու մեջ կարողանում ես տեսնես միայն տրամագիծ, հա, կոնտուր, տրամագիծը, իսկ դու կարողանում ես տեսնես կոպիտասը փոշու միայն կոս տվերը, այդ գիծը, որ այդ դու այնտեղ ինչ-որ մի հատ այսպես տվերի նման բան արտացոլում ես, հա, եւ այո, տեսեք, օրինակ, չէ, երբ որ մենք բան ենք անում, կրքերի գոյավիճակի մեջ գտնվող մարդիկ, իրանք արդեն սկսում են օգտագործել հոգի բառը, հա, եւ կրքերի մեջ վառվելով իրենք կարող են ասել հոգիս ցավաց, հոգիս ուզում է, հա, կամ չգիտեմ, հոգիս նեղացել է, իրանք արդեն օգտագործում են հոգի բառը, այսինքն այդ շղարշը բաների կրքերի, որը փակում է կենդանիակին, չէ, ինքը մի թեթև ավելի նուրբ է, որտեղ այդ տրամագիծը
արդեն երևում է, այսինքն կենթանիակը ինքը այդ հոգու կարիքը, հոգու այ երջանկության կարիքը զգում է իր մեջ, կամ ուրիշ կենթանիակի մեջ է տեսնում։ Տգիտության գոյավիճակի ազդեցության տակ մարդկանց համար երջանկություն բառը, այնայն ինչ որ հասկանում են դրա տակ կրքոտները, ընդհանրապես գոյություն չունի։ Տեսեք, կրքի մեջ կենթանիակը ինքը, ասենք, հատկապես հակառակ սեռի հետ հարաբերությունների մեջ, չէ, ինքը արդեն կարիք ունի այդ ներքին աշխարհի ներդաշնակության մեջ, այդ կարիքն ունի, որ ներքին աշխարհը, էմոցիոնալ աշխարհը ներդաշնակություն լինի, այսինքն ինքը համաձայն չի ընդհանրապես, օրինակի համար, ասեք կներեք կոպիտար, օրինակի համար ինքը համաձայն չի սեռական հարաբերություն ունենալ այն ազնվության հետ, որը իրեն չի սիրում։ Հենց որ ինքը համաձայն է, ինքը իջավ տգիտության գոյավիճակ, այսինքն իր մեջ խոսում է միայն կենթանական վնասը։ Տիրելու ցանկությունը եւ թքած ունեմ, թե ինչպես է ինձ վերաբերվում։ Կրքոտները իրանք այդպիսին չեն, ինչու, որտեւ այդ ինքը ավելի նուրբ է։ Եվ դրա համար ինքը, ոնց որ սենց ասեմ, էլի, տգիտության գոյավիճակի ազդեցության տակ մարդիկ, իրենց կոպիտ մարմինն է ծածկում հոգին։ Իսկ երբ որ մենք խոսում ենք կրքի գոյավիճակի ազդեցության տակ գտնվող մարդկանց մասին, իրենք կարողանում են անտեսեն նյութական մարմնի բանը, ազդեցությունը, հա, բայց չեն կարողանում անտեսել նուրբ մարմնի ազդեցությունը։ Եվ իրանք այդ նուրբ մարմինը ինքը ավելի, ոնց ասեմ, էլի, ավելի թափանցիկ է ծածկում հոգու բնությունը։ Եվ դրա համար կրքոտները իրենք հաճախ կարող են բարձրացնել արդարության թեմա։ Հա, հաճախ կարող են լինել կրքոտ, բայց բարի։ Այդ որ մեկ-մեկ ինչ որ մի չափով արտահայտվում է արդեն հոգին, որտեղ հոգու առաջի արտահայտությունները դա ճշմարտության հանդեպ հակումն է, արդարությունը եւ բարիությունը։ Եվ եթե դուք ուշադիր լինեք, դուք կտեսնեք, որ կրքի գոյավիճակի ազդեցության տակ ազդավորությունները, հիմա այսպես, ամենակարևոր բառը դա 1-1։ 1-1 արտահայտում են ճշմարտության հանդեպ հակում, 1-1 արտահայտում են արդարության հանդեպ հակում եւ 1-1 արտահայտում են բարիության հանդեպ հակում։ Օրինակ, տգիտության գոյավիճակի ազդավորության տակ գտնվող մարդը, ինքը հանգիստ մորթում է կովին ուտում, իր սեփական ձեռքով մորթում է, կաշին հանում, խորովածանում եւ ուտում, հա, եւ այն նույնպես, ոնց որ ինքը ընդհանրապես անտարբեր է, թե կովին ընդեր ինչ արեց, հա, այն նույն ձևի ինքը վերաբերվում է, օրինակ, կաթվին, շանը, մկանը, ցիտիկին, եմյուսին, եմյուսին, ցանկացածին, ով ձեռք ընկավ, գլուխը փոքի քցի ենքով, քաշով քփի, կասի ռադդ քաշի, կդերեք կոպիտ արտահայտության համար, հասկանում եք, հասկացաք, չէ, հիմա կրքի գոյավիճակի ազդեցության տակ մարդը ինքը նույնպես սառնասիրտ կարող է, չգիտեմ, հավին մորթել, տեսնել, թե ինքը ոնց ձեռքից փախավ ու ցես խելագարի նման արյունը կոկորտից դուրս պրծնելով հլը դեռ վազում է, կամ հլը դեռ չի մահացել, արդեն սկսի փիտրել, հա, բայց բռնի կատ միատ ֆիզիկի եւ աշխարը խառնի իրար, եթե անկած այդ ֆիզիկի միատ մազը ծրվել է եւ դաժան համարի են մարդկանց, ովքեր որ ասենք ատարբեր են ֆիզիկի տարապանքի հանդեպ, 1-1 բարի, եւ դա կոչվում է համեմատական, հա, եւ այ ինքը ավելի քիչ է ծածկված եւ հոգին 1-1 արտահայտվում է։ Առաքինի ազնվորությունները դա նման է ոնց որ կրակը ծուխ, տեսեք, այնտեղ, երբ որ հայլին ինքը բանով է, այդ փոշիով է փակված, չէ, դուք տեսնում եք միայն կոնտուրը, իսկ երբ որ կրակը նոր-նոր է վառվում, չէ, այ ծուխը թվում է, թե ծածկում է կրակը, որտեղ ծուխը ավելի շատ է, քան կրակը, բայց ինքը կրակը ծուխի մեջով երևում է։
Այսինքն դա ի՞նչ է նշանակում, որ ճշմարտության հանդեպակումը, արդարության հանդեպակումը և բարիությունը, նրանք, ովքեր գտնվում են առաքինության գոյավիճակի ազդեցության տակ, նրանց մոտ արտահայտված է միշտ, այո, ծածկված է կեղծ եսով, բայց այդ կեղծ եսը ինքը այնքան թափանցիկ է, հա, որ հոգին այս իրա երեք որակներով արտահայտված է միշտ. Եվ դրա համար է, որ ես պնդում եմ, որ այդպիսի առաքինի ազնվորությունները իրանք համկով չեն կարող ուտել, համ փիսիկի հանդեպ են բարի. Իրանք նույնիսկ ծաղիկին չեն կարող ուղակի վայելելու համար ցավ պատճառել. Հա, եւ իրանք ամեն ինչ անում են, որ ինչքան հնարավոր է այս նյութական, որտեղ նյութական աշխարհում առանձնապատկության չի ստացվում, բայց ինչքան հնարավոր է չգործել բռնություն, իրանք չեն գործում, այդ ինչքան հնարավոր է, որտեղ հնարավոր չի, իրանք ստիպված են գործել, եւ այդ դա այդ ծուխն է, հասկացա՞ք, այդ որ ինքը ասես կենթանիակը, այդ գիրքը, այսինքն գիրքը ինքը ընդհանրապես ծածկում է տգետներին, հա, մասնակի ծածկում է կրկոտներին եւ շատ քիչ է կարողանում ազդել առաքինիների վրա, սա էր այս տեքստի գլխավոր իմաստը, եւ այսօր այսքանը, իսկ հաջորդ տեքստերը արդեն ձեզ հետ կքննարկենք ավելի ուշ. Stay tuned, see you in the next one.